Հարգելի ներկաներ, այս ամենը չեմ ասում որպես հաճելի փաստի արձանագրում, այլ ասում եմ եւս մեկ անգամ ընդգծելու մեր նկատի ունեմ կառավարության եւ խորհրդանական մեծամասնության բացառիկ պատասխանատվությունը բոլոր այն մարդկանց նկատմամբ, ովքեր հավատում են Հայաստանի Հանրապետության ապագային։ Պիտի ընդգծեմ նաեւ մեր բացառիկ պատասխանատվությունը բոլոր այն մարդկանց նկատմամբ, ովքեր կասկածով են վերաբերվում այդ ապագային, եւ այդ պատասխանատվությունը պատմական այս ժամանակաշրջանում ունի եւ կարող է ունենալ միայն մեկ արտահայտություն։ Դա խաղաղությունն է, ինչը նշանակում է կարգավորված հարաբերություններ մեր բոլոր 4 հարևանների հետ։ Ու քանի որ Վրաստանի ու Իրանի Իսլամական Հանրապետության հետ մենք հարաբերությունների ոչ թե կարգավորման, այլ առավել խորացման խնդիր ունենք, խաղաղություն ուրեմն նշանակում է կարգավորված հարաբերություններ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Հարցերի հարցը իհարկե հետեւյալն է. իսկ որքանով է դա իրատեսական, որքանով է իրագործելի։ Ընդ որում, այս հարցն ունի երկու երես։ Առաջինը, քանի որ խաղաղությունը միայնակ չեն կառուցում, որքանով Ադրբեջանի գործողություններն ու քաղաքականությունը կլինեն խաղաղությանը միտված, եւ երկրորդը, հատկապես 44-օրյա պատերազմից հետո, եթե քաղաքական դիվանագիտական մակարդակում ձեռք բերվեն կոմպրոմիսներ, այդ կոմպրոմիսները որքանով ընդունելի կլինեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, եւ քաղաքացիները որքանով թույլ կտան այդ կոմպրոմիսների երբեմն ցավոտ լուծումների գործնական իրագործումը։ Բայց սա նույնպես մեր պատասխանատվությունն է, հարգելի գործընկերներ, եւ մենք պիտի մեր մտքերի ու գործողությունների ընթացքը հասկանալի դարձնենք Հայաստանի քաղաքացիներին, եւ երբ նրանք դա հասկանան, նրանք դա նաեւ կընդունեն։ Եվ եթե ուշադրություն դարձրել եք, ձեզ եւ մեզ հայտնի շատ ուժերի առանցքային նպատակն է այնպես անել, որ մենք կորցնենք քաղաքացիների հետ մեր զրույցի, մեր խոսակցության թելը, փակվենք մեր կաբինետներում, կառավարական շենքերում եւ կորցնենք էմոցիոնալ, վիզուալ եւ քաղաքական կապը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ, կամ աղմուկի մեջ խոսակցությունը կորչի։ Մենք նման բան թույլ պիտի չտանք, եւ երբ տուն առ տուն, գյուղ առ գյուղ, թաղամաս առ թաղամաս, քաղաք առ քաղաք մարդկանց բացատրենք, թե ինչ է տեղի ունեցել եւ ինչ է տեղի ունենում մեր երկրի շուրջ, նրանք մեզ կհասկանան։ Նրանք մեզ հասկանում են, հակառակ դեպքում մենք էստեղ չենք լինի։ Նրանք մեզ հասկանում են, որովհետեւ ինչպես ասել եմ մեր մի քանի հավաքներում, մենք մեր ամենամեծ թերությունը եւ ամենամեծ առավելությունը այն է, որ մենք ամենևին էլ, այսպես ասած, իշխող կառավարող էլիտա չենք։ Մենք Հայաստանի Հանրապետության միջին վիճակագրական քաղաքացիներ ենք, ովքեր կառավարելու մանդատ են ստացել ժողովրդից։ Այս իրավիճակի թերությունն այն է, որ բարոյական արգելքներն ու արգելակները մեզ թույլ չեն տալիս ժողովրդի թիկունքում գործարքների գնալ այլ էլիտաների հետ, ինչը մեր շուրջը մեծացնում է լարվածությունը։ Առավելությունն այն է, որ մենք շարունակում ենք էմոցիոնալ, սոցիալ հոգեբանական ամուր կապի մեջ լինել, պորտալարով կապված լինել մեր ժողովրդի հետ, ինչը հնարավորություն է տալիս լրելյայն հասկանալ շատ բաներ, որոնց բարձրաձայնումը կարող է բերել նույնիսկ միջազգային սկանդալների եւ աշխարհքաղաքական պրոբլեմների։ Եվ ուրեմն, վերադառնալով խաղաղության հնարավորությանը եւ նման հնարավորություն ստեղծելու խնդրին, պիտի արձանագրեմ հետեւյալը։ Խաղաղությունը հնարավոր է, եթե մենք մեր բոլոր միջազգային հարաբերություններում ոչ միայն այսօրվա, այլև ապագայի համար հստակ արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետություն ենք ճանաչում 29.800 քառակուսի կիլոմետր տարածքը, ավելի կոնկրետ հայկական ԽՍ տարածքը, որը մենք 1991 թվականին անկախություն ենք ստացել, որում, եւ մենք որևէ այլ երկրից որևէ տարածքային պահանջ ոչ միայն չունենք, այլև չենք ունենալու երբևէ։ Եթե մենք այս միտքը չարձանագրենք, այն չդարձնենք մեր հանրության
social hokebanutyun voch vok mes tul chi talu zarganal vorovetev voch vok chi hamakerpvi ayn mtki het vor meng zarganumenk ujeganumenk vor ait zargatsumn u uje ugenk urishneri dem mer yerkri taratsknele andrnayinelu hamar avelin տվյալ պարագայում ոչ թե մեր զարգացումը թույլ չտալն էլ լինելու ուրիշների օրակարգի խնդիր, այլ մեր առնվազն պետության գոյությանը թույլ չտալն է դառնալու ուրիշների օրակարգի խնդիր։ Եվ այս իրավիճակում մեզ ոչ ոք չի օգնելու, ոչ ոք չի օգնելու։ Ու հիմա ես տեսության մասին չեմ խոսում, այլ իրականության, որը վերջին տարիներին անընդհատ կանգնում է մեր առաջ եւ այսօր էլ կանգնած է։ Վերջին տարիներին այս իրադրության մեծ կամ փոքր մասշտաբների արտահայտումը տեսել ենք մի քանի անգամ։ Եվ ուրեմն մեր զարգացման օրակարգի ռազմավարական նպատակը պետք է լինի տարածաշրջանային միջավայրի հետ ներդաշնակ եւ խաղաղ ապրելը, մեր երկրի անվտանգությունն ու բարեկեցությունը որպես նպատակ ունենալով։ Իհարկե սա հնարավոր է, եթե նույն ռազմավարությունը որդեգրեն նաև մյուսները։ Բայց մենք կարող ենք դա առաջինը անել, այս է պատճառը, որ ես այս բարձր ամբիոնից բարձրաձայնում եմ այդ խնդիրը և արձանագրում այս մոտեցումը։